Հունիսի 20-ին կկայանան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, իսկ մինչ այդ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն մայիսի 3-ին ազգային ժողովի հատուկ նիստում կքննարկվի վարչապետի ընտրության հարցը։ Մեր օրենսդրության մեջ շատ հստակ հիմքեր են նախատեսված, որ պարագայում խորհրդարանը կարող է ազատ արձակվի։ Եվ այդ կայունությունը ապահովելու համար ըստ էության մենակ մեկ հիմք է նախատեսված, այն է, որ խորհրդարանական մեծամասնությունը ունակ չի ձևավորելու կառավարություն, ունակ չի հաստատել կառավարության ծրագիրը։ Սա հնարավորություն է նշանակել արտահերթ ընտրություններ։ Խորհրդարանում երկրորդ անգամ վարչապետ չընտրելուց հետո ազգային ժողովն իրավունքի ուժով կհամարվի արձակված, սակայն կշարունակի իր գործառույթներն իրականացնել մինչև հաջորդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը։ Տարբեր երկրների պրակտիկան, մասնարարպես նույն Գերմանիայի պրակտիկան, որ առկա էր խորհրդարանական երկրներում, որտեղ այսպիսի կոշտ սահմանափակումներ են դրված խորհրդարանի լուծարման համար իրավունքի ուժով, նման պրակտիկա հանդիպում է, այսինքն որովիցե արտարոց բան չկա սահմանադրականության տեսանկյունից, 35-ից 45 օր հետո այդ ժամանակահատվածում այս մոտավորապես ընտրությունները պետք է անցկացվեն Կիրակի օրը, այսինքն ենթադրվում է, որ դա հունիսի 20-ին տեղի կունենա։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն առանց ռեյտինգային ընտրակարգի։ Մենք գնում ենք այո ընտրությունների առանց, այսպես կոչված, ռեյտինգային համակարգի, առանց ռեգիոնալ ցուցակների։ Սա այն քաղաքական հանձնարարությունների արդյունքն էր, որը ըստ էության եւ Միքայելը Դաշինգ եւ այլ քաղաքական ուժեր ստանձնել էին դեռևս 18 թվականին, այս համակարգը քննադատվել է նաեւ նախկինում, եւ այո, լինելու են պարզ համամասնական ընտրություններ։ Իսկ թե ինչ կարծիք ունեն մեր համակարգախացիներն արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման վերաբերյալ առանց մեկնաբանության։ Պետք է լինի էլի ընտրությունները, մենք գնանք մասնակցենք, տեսնենք ինչ ավերս է դառնում։ Ներողություն, մի հաց կարելի է։ Այո, մասնակցելու ենք, մենք ցայնը մեր կտանք մեր ուզած մարդուն։ Գոնե ինչ որտեվով իր տեղը կդնի, հա, բոլոր կասկածները, այդպես կարծում եմ, որ ինչ-որ մի հարց կլուծվի։ Բարև ձեզ, մի հաց կարելի է։ Ընդհանրապես սիստեման լրիվ պետք է փոխվել, մինիստրները իրենց տեղում չեն, առաջարկություններ են կանում, ընդհանրապես բանի տեղ չեն դնում, պրոֆեսիոնալ մարդիկ չկան իրա թիմում ընդհանրապես։ Չէ, ուրիշ։ Չէ, չէ, բանը չեմ ասում։ Բնականաբար ճիշտ էր, միանշանակ։ Երբ եթե պատերազմ չլիներ, երբ եթե սենց քաղաքական վիճակը սենց չլիներ, ինձ թվում է, որ անորոշություն չէր առաջանա։ Հա, իհարկե, ես ընտրելու եմ ու վերջ։ Վերջին հաշվով ես երկիրը ժողովրդավարությունա, թե ինչ է տիրում։ Չգիտեմ ճիշտ ասած։ Շատ ուրախ եմ, որ ընտրություններ են տեղի ունենալու։ Կարծում եմ ամեն պարագայում պարտվածի շանությունը պետք է հեռանա։ Ես կարծիք ունեմ։ Անիմաս ժամանակի ու մարդկային ռեսուրսի ու գումարի կորուստ է։ Շատ լավ կարծիք, լավ կլինի երևի։ Ոչ մի կարծիք չունեմ։ Կարծում եմ անիմաստ է։ Կներեք, չէ, լիերջ։ Դե բա արդեն ժամանակն է։ Պետք է ընտրեն մեկին, թե չէ։ Ոյ ասիր ջան, չգիտեմ, նորմալ բան չկա։ Ой, мы не понимаем армянский, извините։ Եթե օբյեկտիվ անցնի, ուրախ կլինենք։ Մայրես, ի՞նչ կարծիք ունեք արտահերթությունների անցկացումը։ Ստվում է նորմալ բարեկեցիկ ընդհանուրներ անցկացնելով ինչ որ մի բանի երկրի կվերափոխվի։ Ես քաղաքականությամբ ընդհանրապես չեմ զբաղվում։ Չունենք կարծիք։ Հույսեր ունենք, որ շատ լավ կլինի, փոփոխություններ տեղի կունենան։ Չենք հետաքրքրում, ներողություն։ Եթե ամեն ինչ իր հունով ճիշտ, խաղաղ, ընդանա, ուրեմն ճիշտ որոշում է։ Հաջողություն։ Կարծում եմ, որ գործող իշխանությունների կողմից շատ ճիշտ որոշում էր արտահերթ ընտրությունների իրականացումը, իսկ իրենց հերթին ընդդիմադիր քաղաքական ուժերը շատ ճիշտ կեցվածք ունեն, որ մասնակցում են այդ ընտրություններին։ Չի հետաքրքրում ընդհանրապես։ Ես ընդհանրապես չեմ մասնակցել, չեմ էլ մասնակցում։ Չէ, էլի։ Քաղաքական ներքին մեր վիճակը այնպիսին է, որ թելադրում է, որ պետք է այսպես արվի։